որով քննվում է լրագրողներ Անի Գևորգյանի, Անի Խաչատրյանի հայցը ընդդեմ նախկին պատգամավոր Գեղամ Նազարյանի։ Այս պահին մենք զրուցում ենք Անի Գևորգյանի փաստաբան Զարուհի Նաշքարյանի հետ։ Տիկին Նաշքարյան, ինչ հետևություններ դուք արեցիք այս դատական նիստից։ Մի տեսակ ֆիլմ էր հիշեցնում որոշ դրվագներ, ինչ հետևություն արեցիք հատկապես Գեղամ Նազարյանի պատասխաններից, որ նկատի են ունեցել հենց թիրախավորվում էր Անի Գևորգյանը։ Նախ ասեմ, որ չհաջողվեց տեսաձայնագրել եւ լուսանկարել դատական նիստը, քանի որ հենց պարոն Նազարյանը դեմ արտահայտվեց եւ դա բացարձակ հիմք է, որպեսզի դատարանը թույլ չտա նկարահանում իրականացնել դահլիճում։ Սրանով պայմանավորված դուք թեև ականատես եղաք դատական նիստին, բայց չկարողացաք այն տեսաձայնագրել։ Այսօր մենք միմյանց հարցեր ուղղեցինք։ Պարոն Նազարյանը ինձ որպես Անի Գևորգյանի եւ Անի Խաչատրյանի ներկայացուցիչ որևէ հարց չուղղեց։ Ես ուղղեցի, ես ունեի բազմաթիվ հարցեր, որպեսզի բացահայտեմ իր իրական մտադրությունը այդ վիրավորական եւ զրպարտիչ արտահայտությունները կատարելու, եւ մենք կարողացանք համոզվել, որ նա այդ արտահայտությունները անելիս նկատի է ունեցել հենց երկու հայցվորների լրագրողական արժանապատվությունը, մասնագիտացումը, մասնագիտական արժանապատվությունը, հա, եւ նա համենայն դեպս այդպես ներկայացրեց, որ ի նկատի է ունեցել հենց եւ ցանկություն է ունեցել նսեմացնել հենց մասնագիտական արժանապատվությունը հայցվորների։ Այսինքն ոչ որպես կին է նկատի ունեցել, այլ որպես լրագրող։ Նա այդպես բացատրեց։ Չգիտեմ դատարանը ինչ կերպ կընկալի, բոլոր դեպքերում ես կարծում եմ, որ պոռնկաբարո անձնավորություն արտահայտությունը ենթադրում է սեռական պատկանելիություն։ Դուք ժամանակ վերցրեցիք, ինչ նորապացույցներ եք Ես դեռ չեմ կարող պատասխանել ձեր հարցին, պետք է մի քիչ մտածեմ, աշխատեմ այդ ուղղությամբ, բայց բոլոր դեպքերում կարծում եմ, որ ամփոփ դիրքորոշում կներկայացնեմ դատարանին արդեն այն արդյունքներով, որը որ մենք այսօր ունեցանք, նաև պարոն Նազարյանի դիրքորոշումը հաշվի առնելով։ Գեղամ Նազարյանը պարբերաբար խոսում էր սադրանքից, իր խոսքում տեղ էին գտնում նաև այնպիսի դրվագների ներկայացում, որոնք ընդհանրապես գոյություն չեն ունեցել, կամ կային նաև այնպիսի դրվագներ, որոնք խեղաթյուրված էին։ Իրականում ինքը Գեղամ Նազարյանը իր խոսքում ցույց տվեց, որ ինքն է փորձել մեզ որպես լրագրողների սադրել, որովհետև ես իրեն չեմ մոտեցել, ինքն է մոտեցել, ինքն է հրահանգներ փորձել տալ, ինչը չէր հերքում ՊՊՑ ծառայողներին, և ամենակարևորը, երբ ինքը խոսել է, այսինքն ինքն է առաջինը սկսել, մենք ՊՊՑ ծառայողների հետ քննարկում ենք ունեցել, ոչ թե վեճ, ընդ որում դա չէր էլ տեսանկարահանվում այդ պահին։ Հարցը։ Այո, այստեղ սադրանքը ակնհայտ չէր, որ նաև ուղղված էր լրագրողներին։ Կարծում եմ, որ տեսանյութերի ուսումնասիրությունը ամեն ինչ տեղը կգցի։ Տիկին Նաշքարյան, դուք ձեր հարցերի միջոցով պարբերաբար փորձում էիք հասկանալ, թե ինքը ասելով սրան հավաքեք, տարեք ստեղից, ասելով, ինչ լիազորություն, ինչ ֆունկցիա է ունեցել։ Դուք բավարարված եք Գեղամ Նազարյանի պատասխանից, որ որպես շարքային քաղաքացի, այսպես պետական սահմանների այդ անձեռնմխելիությունն էր պաշտպանում, չգիտեմ, այս տիպի ինչ-որ բացատրություն տվեց, դուք բավարարված եք այդ պատասխանից, որ ինքը որպես քաղաքացի իր պարտքն էր համարել խոչընդոտել լրագրողների աշխատանքի իրականացումը։ Այո, ես բավարարված եմ, որովհետև դա ընդգծվեց, որ որպես ազգային ժողովի պատգամավոր նա նման լիազորություն չի ունեցել, որպես քաղաքացի նա նման լիազորություն ևս չի ունեցել և փաստորեն չուներ ոչ աշխատանքային, ոչ ծառայողական պարտականություն միջամտել լրագրողների գործունեությանը, բայց կատարել է այն։ Իսկ այդ որ 3+2 ֆիլմը հիշեցրեց, որ խորհրդի կարգով է պարզապես ասել ՊՊՑ-ին։ Ուզում եմ ձեզ մի գաղտնիք բացեմ, ես նայել եմ այդ ֆիլմը։ Կեղծել եմ էլի դատական նիստում։ Չէ, այստեղ նաև մեկ այլ դրվագ կար, Գեղամ Նազարյանը խոսում էր սահմանային գոտու վերաբերյալ, բայց եկեղեցու ներսում է նկարահանումը, այսինքն բանակցությունը ըստ էության սկզբում եղել է դրսում, բայց բուն նկարահանումը, ինքը խոսեց Նիկոլ Փաշինյանի գալու վերաբերյալ եւ այլը, արդեն պատարագը եղել է եկեղեցու ներսում եւ ինքը շեշտում էր, որ եկեղեցու ներս ինձ չպիտի թողնեն, պղծում եմ եկեղեցին, այսինքն խոսքը չէր վերաբերում օրինակ այնտեղ սահմանային գոտուն, այսպես իրենց լեզվով խաղաղության պատին։ Չէ, առհասարակ ինչ սահմանային գոտու մասին է խոսքը, երբ այն պաշտպանվում է ԱԺ պատգամավոր Գեղամ Նազարյանի կողմից։ Մենք ունենք հատուկ մարմիններ, այդ մարմինների ներկայացուցիչները եւ ծառայողները գտնվել են տեղանքում։ Որևէ առարկություն ձեր տեսաձայնագրմանը եւ լրագրողական գործունեությանը չեն ներկայացրել, որևէ կերպ չեն խոչընդոտել ձեր աշխատանքը։ Դուք կատարել եք տեսաձայնագրություն։ Արդյոք պարոն Նազարյանը այն անձն է, որ պետք է խոստանա բանտ գցել այս կամ այն քաղաքացուն։ Արդյոք այն անձն է նա, որ պետք է խոստանա կամ ապահովի, որ այս կամ այն անձին հեռացնեն տվյալ տարածքից կամ չհեռացնեն, կամ արդյոք այն անձն է, որ նա պետք է ցուցում տա, թե որտեղ պետք է լրագրողական գործունեություն իրականացվի եւ որտեղ է դրա սահմանները։ Այդ բոլոր հարցերին մենք կկարողանանք պատասխան ստանալ դատական ակտով։ Բայց ինքը չհերքեց, որ ինքը մտահոգված էր Նիկոլ Փաշինյանին։ Ճիշտ հակառակը։ Ասաց, որ ինքը, այո, չէր ուզում, Ճիշտ հակառակը, իր հիմնական անհանգստությունը, նա ասաց, որ ես, այո, անհանգստացած եմ եղել Նիկոլ Փաշինյանի այցով եւ Անի Գևորգյանը այցելել էր իրանց հենց Նիկոլ Փաշինյանի այցի կապակցությամբ, սպասվելիք այցի կապակցությամբ, այսինքն կոնկրետ իրենով, ոչ միայն իրենով, այսպես ասեմ, անհանգստացած էր տվյալ իրավիճակով։ Հերքեց ինքն իրեն, որ ես կանխամտածված փորձել եմ իրեն Այո, որովհետև ի սկզբանե ասում էր, որ կար որոշակի լարվածություն մեր միջև եւ նա այնուհետև դատարան դիմելու համար սադրանքներ է ինձ ներկայացրել, մինչդեռ հետո ինքն իրեն հերքելով նշեց, որ իր անհանգստությունը գտնվում էր նաև այնտեղ, որ Փաշինյանը պետք է այցելեր իրանց եւ Անի Գևորգյանը ինչու է եկել այնտեղ լուսաբանելու։ Եվ նա այստեղ մեկ այլ անձը եւս վիրավորեց, կիրանցեցի Գոհար Վարդանյանին, ասաց իմ խոսքն իրեն էլ էր ուղղված։ Հնարավոր է Գոհար Վարդանյանը ներգրավվի, հա։ Նաև Էդգար Ղազարյանին վիրավորեց, բայց այդ պահին ես Հարգելի լրագրողներ, ուրեմն իրականում հարցը մի քիչ ուրիշ տեղ է գտնվում։ Անձնավորությունը ինչ որ արտահայտություններ է հասցեագրում, նշում է այս երկու անձինք։ Որ երկու անձինք, այսինքն ոչ թե 5 անձինք, ոչ թե ձեր խումբը, ոչ թե ձեր թիմը, ոչ թե անկյունում կանգնած մարդիկ, այնտեղ մի բազմություն կար, արտահայտությունները բազմաթիվ են։ Նշում է երկու անձինք եւ պիտակավորում է այս կամ այն արտահայտությամբ։ Ընդ որում, որևէ անգամ չի էլ ասում, առարկություններին ես ծանոթացա, չի էլ նշում, որ Անի Խաչատրյանի մասին չէր խոսքը։ Գոհարի, Պետրոսի, Կիրակոսի չի ասում։ Դատարանում փորձեց ասել Անիին չի վերաբերել, Արտահայտվեց, դե նա էլ ոնց որ այդ մասով իր պարտականությունը պետք է կրի ապացուցման։ Իսկ Տիկին Աշքարյան, ներողության հետ կապված ինչ կասեք, ինքը դատարանում այսպես փորձեց ասել, ես կին որպես չեմ ուզել վիրավորել, նման նպատակ չեմ ունեցել, ներողություն եմ խնդրում, հետո ասաց կխնդրեմ, եթե Անի Գևորգյանը նույնպես ինձանից ներողություն խնդրի։ Այս է շատ հետաքրքիր հարց էր, ասեմ ձեզ։ Ուրեմն ի սկզբանե իմ առաջի հարցը պարոն Նազարյանին այս արտահայտությունների, այս բացատրությունների ֆոնին եղել է հետևյալը։ Խնդրում եմ, ասեք, եթե ձեր առարկությունը հիմնականում վերաբերում է գումարային հատվածին, եւ դուք ընդունում եք հերքման եւ ներողություն խնդրելու պահանջը, արդյոք դուք պատրաստ եք ընդառաջ գալ այդ մասով, որովհետեւ հիշենք, որ հայցը վերաբերվում է բացառապես իր արտահայտություններին ուղղված Անի Խաչատրյանին եւ Անի Գևորգյանին։ Այլ պահանջ մենք չունենք դատարանում քննված կամ քննվելիք։ Նա ասաց, որ ես պատրաստ եմ, եթե Անի Գևորգյանը խնդրի ներողություն, բայց ինչի համար խնդրի, եթե մեր հայցը վերաբերվում է քո ներողությանը։ Այս հարցերը կան։ Եւ եթե ինքը դրական պատասխաներ, ես հենց այդ նույն պահին կխնդրեի ընդմիջում հայտարարել եւ իմ վստահորդների հետ կքննարկեի, միգուցե այս հարցը հաշտությամբ լուծվեր։ եւ մեծ ուրախությամբ արձանագրենք ձեր հետ միասին այդ հաշտության համաձայնությունը, բարենպաստ ելքը, որ այսքան կարոտ ենք մնացել մեր օրերում։ Այո։ Իսկ այն, որ այսինքն ոնց հասկացա, Անի Գևորգյանից էր ինքը որպես պայման դրել ներողությունը, այդ դեպքում Անի Խաչատրյանի մասով ինչու ներողություն Ճիշտն ասած, ես այդպես էլ չհասկացա Անի Խաչատրյանի մասով իր առարկության բովանդակությունը, որովհետև իմ հարցը հետևյալն էր. մի արտահայտությունը Անի Խաչատրյանին եւս է վերաբերվում, դա ընդամենը մեկ արտահայտությունն է, երբ նա նշում է, շեշտում է երկու լրագրողին է, հա, հասցեագրում, տենց էլ նշում է։ Ես հարցրեցի, եթե դու համարում ես, որ Անի Գևորգյանի հետ ունես որոշակի լարվածություն, ապա ո՞րն էր Անի Խաչատրյանի հասցեագրումը այդ արտահայտությունների։ Ասաց, սկզբից ասեց թիմին եմ ասել, հետո ասեց Գոհարին եմ ասել, հետո ասեց մեկ այլ անձնավորության եմ ասել, հետո ասաց ես չեմ էլ ճանաչում տիկին Խաչատրյանին, բայց դահլիճում հայացք ուղղեց հենց Անի Խաչատրյանին։ Չեմ կարող ասել, այդպես էլ իմ համար ոնց որ հստակություն չստացա ես այդ մասով։ Արձագանքը, որ ասաց, եթե ես ներողություն խնդրեմ, իմ ընկերները, ընտանիքի անդամները ճիշտ չեն հասկանա։ Չեմ ուզում մեկնաբանել նույնիսկ։ Կներեք, բայց այստեղ մի բան էլ կար, ինքը պատգամավոր է եւ այդ ամենասուր քննադատությանը պիտի պատրաստ լինի, բայց փաստորեն ինքը պատրաստ է, որ այո, իրեն ասեն, ասեց ես այո, ինձ կարող են ասել անբարոյական։ Այո, ինքը ընդունեց։ Իր հերթին ասաց, որ օրինակ Էդգար Ղազարյանը անբարոյական։ Չեմ կարող մեկնաբանել, բայց բոլոր դեպքերում պարոն Նազարյանը ընդունեց, որ որևէ խնդիր չի տեսնում, եթե իրեն անվանեն անբարոյական պատգամավոր։ Ես օրինակ տեսնում եմ, պարզ ասեմ ձեզ, անկեղծ լինեմ ձեր հետ, ես տեսնում եմ այդ խնդիրը, բայց ինքը չտեսավ։ Եվ քանի որ ասաց, որ ես սադրել եմ իմ արտահայտությամբ եւ այլն, որդու անունային քաղաքական գործիչը, որը պարբերաբար տվել է մեկ ընդդիմադիր հարթակից, մեկ իշխանական հարթակից, եւ ինքն էլ պատրաստ է, որ այո, գործչին կարող են ասել անբարոյական, նմանատիպ սուր քննադատության պատրաստ չպիտի լիներ, եթե մի օր մեղադրել է նույն Նիկոլ Փաշինյանին, ասել է, որ Նիկոլ Փաշինյանն ու Աննա Հակոբյանն են սպանել Աբգարին, եւ հիմա, օրինակ, Կիրանցի եկեղեցում ասում էր, որ եկել է Նիկոլ Փաշինյանին, կարծես թե ինքնից պաշտպանելու։ Մենք կարող ենք պարոն Նազարյանի տարբեր ելույթներ միմյանց հետ համեմատել, տեսնել եւ գտնել 100 տարբերություն կամ նմանություն։ Մենք կարող ենք քաղաքական ենթատեքստեր ունենալ։ ԱԺ պատգամավորը բոլոր դեպքերում պետք է ավելի տոլերանտ եւ հանդուրժող գտնվի ցանկացած քննադատության։ Անկախ նրանից դա պարոն Նազարյանն է, թե մեկ այլ դա պատգամավոր է, հա, բոլոր պաշտոնյաների մասին է խոսքը, բոլոր քաղաքական գործիչների, Եվրոպական դատարանի նախադեպային որոշումներով դա հիմնավորված է։ Հիմա տեսնենք իր ասած կոնտեքստը արդյոք քաղաքական էր, որը նա ծավալեց տիկին Գևորգյանի եւ տիկին Խաչատրյանի հանդեպ։ Ես քաղաքական գործիչ չեմ։ Բայց քաղաքական բնույթի խոսք էր։ Իմ կարծիքով ոչ։ Շնորհակալ ենք շատ։ Ես էլ եմ շնորհակալ։